Ես Աղասին եմ։ Ես Մարին եմ։ Մարիաննա Կարապետյան, ես ճարտարապետ եմ եւ ուրբանիստ, էլեկտրիկ արքիտեկտ արվեստանոցի ղեկավարը, ինչպես նաեւ քաղաքախաղ ակումբի ղեկավարը այբ դպրոցում։ Նախագծի գաղափար առաջացավ աշակերտների հետ քննարկման ընթացքում, երբ մենք փորձում ենք գտնել երևանյան այնպիսի խնդիր կամ ոլորտ, որը կվերաբերվի բոլորին եւ կհետաքրքրի Երևանի բոլոր քաղաքացիներին։ Թեմայի ընտրությունը շատ հետաքրքիր էր, որովհետեւ ընդհանուր քննարկման արդյունքում հասկացանք, որ գերեզմանատներից գրեթե ոչ ոք չի խոսում, իսկ դրանք իրականում շատ մեծ տարածք են զբաղեցնում քաղաքում ու հիմնականում լինում են չխնամված, չկանոնակարգված։ Բացի գոյություն ունեցող խնդիրներից Երևանի գերեզմանատների կա նաև մեծագույն խնդիր, որն է այն փաստը, որ 20 տարի անց Երևանում այլևս չեն լինի տարածքներ գերեզմանատների համար։ Ուսումնասիրել ենք միջազգային փորձը, շփվել ենք մեր խնդրի հետ կապ ունեցող ոլորտների տարբեր մասնագետների հետ եւ դրա հիման վրա ստեղծել ենք այլընտրանքային գերեզմանի մոդել։ Մենք առաջարկում ենք մի մոդել, որը միաժամանակ եւ պահպանում էր ավանդույթները եւ առաջարկում էր ժամանակակից քաղաքաշինական լուծումներ։ Ամենահետաքրքիր պահը այն էր, որ մենք բացահայտեցինք, որ քաղաքի խնդիրները, ուրբանիստական խնդիրները եւ առհասարակ այդ թեման ուզում եւ հետաքրքրում է բոլորին, ինչը ապացույց էր այս տարիքի աշակերտների հետաքրքրությունը թեմայի նկատմամբ։ Կարծում եմ ամենակարևորը այն էր, որ աշակերտները հասկացան, որ իրանք անմիջական մասնակից են քաղաքի process-ների մեջ։ Այս թեման բավականին քիչ է ուսումնասիրված Հայաստանում եւ շատ հետաքրքիր էր այս թեմայի շուրջ հետազոտություններ իրականացնել, երբ որ չկան ընդհանրապես տվյալներ համացանցում եւ բոլոր տվյալները պետք է ստանայինք մասնագետներից եւ հենց մենք պետք է իրականացնենք հետազոտությունը։ Փորձառությունը շատ հետաքրքիր էր, քանի որ ինքներս էինք այցելում գերեզմանատներ եւ ինքներս էինք առնչվում իրականությանը ու հասկանում էինք, որ իրոք շատ մեծ խնդիր է։ Նախագիծը ունեցավ մեծ հանրային արձագանք, մենք ունեցանք մի քանի հրապարակումներ մեդիայում եւ տարբեր դաշտերում։ Կա ցանկություն նախագիծը հաջորդ փուլին տանելու, որը առաջին հերթին ենթադրում է թե քաղաքապետարանի, թե հետաքրքրված պետական կառույցների հետ շփումը եւ նախագծի ներկայացումը եւ ինչու՞ չէ նաեւ հանրային քննարկումների հետագա կազմակերպումը։ Բոլորից վերջինն է։